բարեկամներ, բաց TV-ին ինչպես միշտ նորից եթերում է եւ ուզում եմ ողջունել մեր բոլոր հեռուստադիտողներին։ Գիտեք, այնպես է ստացվել, որ վերջին մի քանի հաղորդումները ես ստիպված եմ վարել Մոսկվայից, քանի որ կրկնում եմ առողջական խնդիրներ կան, բայց այնուամենայնիվ հերավար տարբերակով նույնպես ես կարծում եմ մենք կարողանում ենք տաղավար հրավիրել մարդկանց ում կարծիքը շատ կարևոր է մեր հեռուստադիտողների համար։ Այսօր բաց TV-ի տաղավարում երկու այսպես սպասված հյուրեր են ազգային ժողովրդավարական բևեռ այսպես ներկայացնող կարելի ասել անձինք, որոնք միշտ խոսում են, ասում են այն ինչ մտածում են եւ երբեք չեն շեղվել իրենց սկզբունքներից։ Մեր տաղավարում են քաղաքագետներ Արա Պապյանը եւ Հայկ Մարտիրոսյանը։ Բարև ձեզ բարեկամներ։ Բարև ձեզ։ Իսկապես ուրախ եմ, որ դուք մեր տաղավարում եք եւ առաջին հարցս այսպեսին է. արտախորհրդարական ուժերից վարչապետի աթոռը պահպանած Փաշինյանը իր մոտ հրավիրեց գրեթե բոլոր մասնակիցներին ընտրությունների բացառությամբ մի քանի կուսակցությունների, դաշինքների, որոնց մեջ էր նաև ազգային ժողովրդավարական բևեռը։ Ինչ է, ձեզ չտիրեցին նորից իշխանությունները, պարոն Հայկ, պարոն Պապյան, սկսենք ձեզանից։ Ձեր տեղեկությունները սխալ է, ազգային ժողովրդավարական բևեռը հրավեր ստացել է, ազգային ժողովրդավարական բևեռն է մերժել հանդիպելու վարչապետի հետ, որտեվ նպատակահարմար չի համարել, որտեվ ակնհայտ էր, որ այդ հանդիպումը վարչապետը իր անձնական խնդիրները ներլուծում այդ հանդիպումով եւ նպատակ ուներ պարզապես, այսպես ասած, կեղծ ժողովրդավարության պատրանք ստեղծելու, որտեվ եթե նպատակը այլ ուժերի կարծիքները իմանալն էր, դրա վերաբերյալ մենք բազմիցս առաջարկներ ենք ներկայացրել, բազմիցս հանդիպումներ ենք ունեցել, բայց փորձը ցույց է տվել, որ Փաշինյանը այն բացառիկ ղեկավարներից է, որ ընդհանրապես անտեսում է որևէ այլ ուժի, ներառյալ նաև իր ուժի մեջ եղած որևէ այլ կարծիք։ Միահեծան իշխանության տեսանկյունից Հայաստանը այսօր բացառիկ վիճակում է գտնվում, նման վիճակ չի եղել երբևէ։ Գոնե առաջ, այսպես ասած, կլանային իշխանություն էր, ինչ որ մարդկանց խումբ կար, որոնք մի քանի հոգով խնդիրներ էին լուծում։ Հիմա անգամ այդ մարդկանց խումբը չկա, անգամ այդ շեյխերի խորհուրդը չկա։ Հիմա կա միահեծան իշխանություն, որը շատ ավելի վտանգավոր է, որովհետև պարզ չի լինում, թե այդ մարդը, որ արթնացավ, ինչ անցնելու մտքով։ Դրա համար մենք նպատակահարմար չգտանք այդ անիմաստ խաղին մաս կազմելու։ Պարզ է, Հայկ, ես հասկանում եմ, որ դուք էլ իհարկե ձեր կարծիք ունեք այդ հարցի վերաբերյալ, բայց որքանով էր բարոյական, որ մյուս ուժեր այդպես սիրահոժար ընդունեցին հրավերքը եւ որոշեցին գնալ այդ հանդիպմանը։ Ես կարծում եմ, որ լավ արեցին մյուս ուժերը, որովհետև բացահայտվեցին, ցույց տվեցին իրենց մոտեցումները, իրենց դեմքը եւ իրենց սկզբունքայնությունը։ Վերջի վերջո դրանց մեջ գրեթե գերակշիռ մեծամասնությունը այն մարդիկ, այն առաջնորդները եւ այն ուժերն էին, որոնք հայհոյում էին վարչապետի պաշտոնակատարին ամենավերջին խոսքերով, քաղաքական բոլոր մեղադրանքները եւ ոչ քաղաքական հնչեցնում են եւ հիմա գնացին ձեռքը սեղմեցին, նստեցին, անգամ շնորհավորեցին, ինչ որ բաներ ասեցին, այսինքն ինքնաբացահայտվեցին։ Ես կարծում եմ, որ եթե հասարակությունը սթափ դատի, ապա սա հրաշալի առիթ է հասկանալու թե ով է եւ սրանով արդեն հետագայում կողմնորոշվելու։ Մի քիչ կասկածում եմ, որ դա տեղի կունենա, ամեն դեպքում պետք է շնորհակալ լինել այդ ուժերին ինքնաբացահայտվելու համար։ Պարոն Հայկ, հաջորդ հարցս ես ուղղում եմ երկուսին, տեսեք, այնպես ստացվեց, որ այսօր խորհրդարանում հայտնվեցին այն երեք ուժերը, որոնք վերջին 30 տարիներին, այսպես ասած, ղեկավարում էին մեր երկիրը։ Փաստորեն ընդդիմություն, ոչ ընդդիմություն, սրանք դուրս եկան բոլորը կեղծ կատեգորիաներ, այսինքն ոչ նախկինները, ոչ ներկաները տարբերություն չկա, մարդիկ փաստորեն այն ուժերը, որոնք 30 տարի արդեն զբաղեցնում են ղեկավար պաշտոններ, մնացին, իսկ այն ուժերը, որոնք կարող էին ինչ-որ բան փոխել, այդպես էլ մնացին խաղից դուրս վիճակում։ Սա օրինական էր, օրինաչափ էր, թե ինչ-որ տեղ նաև անսպասելի։
Սա ոչ ցանկալի երևույթ էր, բայց թերևս արտացոլում է հասարակության մեջ իշխող եւ կառավարող վարչախմբի կողմից իրականացնող քաղաքականությունը, բոլոր այն 3 ուժերը, հենց այդ 3 ուժերը, որ պատասխանատու են այսօրվա ողբերգական իրավիճակի համար, հենց 3 անցան։ Ասեմ, որ այդ 3-ից 2-ը, որ հիմա պիտի ընդդիմության դերը ստանձնեն, այն ուժերն են, որը իբր մերժվել էին։ Այսինքն տեղի ունեցավ մի բան, որ մերժվածները օրինականացվեցին, սրբագործվեցին, արդարացվեցին եւ բերվեցին խորհրդարան։ Եվ այս ամբողջի մեջ մեծ մեղք ունի անձամբ Նիկոլ Փաշինյանը, որտեղ ինքը 3 տարվա իշխանության մեջ բացի խոսալուց որևէ բան չարեց եւ այդ խոսակցությունն էր, որ բերեց այս վիճակին։ Ցավալի իրավիճակ է այն առումով, որ հասարակությունը գտնվում է նման քաղաքական մեղմ ասած ոչ ստապ վիճակում, չի կարողանում գնահատել։ Շատ ցավալի է, որ հասարակությունը չի կարողանում հասկանալ այնպիսի վտանգներ, որոնց առջև կանգնած է։ Գիտեք, ներկա վարչապետը կամ չգիտեմ, դեռևս պաշտոնակատարը ոնց է, որտեվ արդյոք պիտի նորից երբնակալություն ունի, թե ոչ չգիտեմ, բայց խնդիրը հետևյալն է։ Չի թաքցնում Նիկոլ Փաշինյանը, որ ինքը պիտի Ադրբեջանի հետ իրականացնի դելիմիտացիայի եւ դեմարկացիայի քաղաքականություն սահմանների, որ նշանակում է պիտի հրաժարվի Արցախից, պիտի հրաժարվի մեր իրավական իրավունքներից Հայաստանի Հանրապետության եւ ժողովուրդը չհասկանալով այդ ամբողջի իմաստը ծափարում է, ոգևորվում է եւ շատ դժվար է, երբ որ ժողովուրդը ընկալունակ չի նման բաներին փորձել բացատրել։ Մենք փորձել ենք, բացատրել ենք, բացատրում ենք, շարունակելու ենք մեր պայքարը, բայց եթե ժողովուրդը մեզ շարունակի փոքր թվերով աջակցել, կստանա շատ ավելի ողբերգական վիճակ, քան այսօր ունի, եւ մենք տեսնում ենք, որ այդ ողբերգությունը ահագնանում է արդեն իսկ մեղրի կողմերը։ Պարոն Մարտիրոսյան, ինչ կուզենայիք ավելացնել։ Ես կուզենայի ավելացնել, որ այն ինչ տեղի է ունենալու դեմարկացիան եւ դելիմիտացիան, դա Հայաստանի որպես պետության թաղումն է լինելու վերջնական եւ դրանից հետ գալը պատմական մեծ պրիզմայում լինելու է սարսափելի դժվար, եթե ընդհանրապես հնարավոր է լինելու։ Ծաղուկ սրտի հասարակությունը դա չի հասկանում եւ պատական չի, որ ես արդեն ասել եմ, որ մեզ հիմա կարող է փրկել միայն հրաշքը, բայց հրաշքները իհարկե լինում են եւ այդ հրաշքը կարող է լինել հասարակության ինչ որ մի պահի կտրուկ սթափումը եւ իսկական հեղափոխության առաջացումը, որը պետք է լինի զանգվածային մասսայական 2018 թվականի նմանությամբ։ Պիտի ասեմ նաեւ, որ մենք մեզանից շատերը կարծում են, որ տեղի է ունեցել հստակ կազմակերպված դավաճանություն հօգուտ Թուրքիայի եւ Ադրբեջանի եւ նաեւ մեզանից շատերը չեն բացառում, որ տեղի է ունեցել նաեւ ֆինանսական գործարք ամենայն հավանականությամբ այդպիսի կարծիքներ կան մեզանում եւ սրանք նույնպես հանգամանքներ են, որոնք պետք է բոլորը հասկանան։ Մարդիկ չեն ուզում հասկանալ, չեն ուզում մտածել, բայց գիտեք ինչ կա, վերջնարդյունքում պիտի նայենք, թե մենք ինչպես են կորցրել մեր հսկայական հայրենիքի մեծագույն մասը, տարածաշրջանում բոլոր պետությունները ընդլայնվել են, միայն ընդլայնվել են եւ այդ ամենը տեղի է ունեցել գրեթե միշտ որոշ բացառություններով Հայաստանի հաշվին։ Եվ մենք կորցրել ենք եւ հիմա եկել հասել ենք վերջին կտորին, որը նույնպես, եթե այսպես գնա եւ եթե ոչինչ չփոխվի, անպայմանորեն կորցնելու ենք։ Լսում են արդյոք մարդիկ այս զգուշացումները թե ոչ, մեծ մասը ոչ, որովհետև մենք ունենք մեկ այլ ողբերգական հատկություն, դա այն է, որ մենք ատում ենք լսել ճշմարտությունը, տագնապալից լուրեր, տագնապալից կանխատեսումներ եւ նախընտրում ենք ինքնախաբեությամբ շարունակել ապրել։ Այդպես է եղել 30 տարի, դրա արդյունքում եկանք հասանք այսօրվան եւ այդպես էլ առայժմ ցավոք սրտի թերևս կշարունակվի մինչեւ այն պահը, երբ բանը բանից չանցնի, ինչպես ասում են։ Ամեն դեպքում ես շարունակում եմ հավատալ, որ մեր ժողովուրդը իմաստուն ժողովուրդ է եւ ինչ որ մի պահի կսթափվի եւ այս թմբիրից, խաբեությունից եւ իրեն պարտադրված 200-ամյա մանիպուլյացիաներից եւ կեղծիքից կազատվի։ Հակառակ պարագայում ժողովուրդը չի կարողանա ապրել, երկիրը գոյություն չի ունենա, մենք արդեն կորցրել ենք ըստ էության անկախությունը փաստացի
օտարերկրյա զորքեր են տեղավորվում Հայաստանի ողջ երկայնքով 1, չեմ ուզում ասել սահմաններով 1, կեղծ սահմաններով 1, եւ աշխատանքներ են գնում Զանգեզուրի միջանցքը բացելու ուղղությամբ եւ վերջինը տեսանք, որ այսօր տեղի ունեցել Ռուսաստանի նախագահի եւ Թուրքիայի նախագահի զրույցը եւ քննարկել են անշուշտ Արցախի հարցը, բայց ոչ միայն Արցախի, նաեւ Հայաստանի, եւ այստեղ մեծ ողբերգություն կա, որ հայ ժողովուրդը նայում է, տեսնում է ու չի կարողանում հասկանալ, որ Ռուսաստանը Թուրքիային բերեց Հայաստան, որ Ռուսաստանը Թուրքիային դարձրեց գործոն Հայաստանի ճակատագիրը որոշելու հարցում եւ որ Ռուսաստանը Հայաստանին հանձնել է Թուրքիային։ Եվ այդպես էլ չեն հասկանում մարդիկ։ Այնպես որ ստապվելու խնդիր ունենք, դա է այսօր ամենակարևոր հարցը։ Համարիտ եմ ձեզ հետ ասեմ, որ թարգմանած ուժերից անգամ երկրորդը Հայաստան դաշինքը որոշել է բողոքարկել ընտրությունների արդյունքները չհամաձայնվելով, դուք ինչ եք կարծում, իրոք սարսափելի կեղծվել են ընտրությունների արդյունքները, թե սա հերթական խաղն էր։ Իհարկե կեղծվել են, որովհետև մեր առումով եւս, ազգանաժողովրդական առումով եւս մենք բազմաթիվ փաստեր ունենք կեղծման, մասնավորապես որոշ ընտրական տեղամասերում հենց բացահայտվեցին կեղծումները այն պատճառով, որ պարզապես լկտիաբար մեր դիմաց գրել էին 0 քվեների առումով, այն պարագայում, երբ որ մարդիկ առաջ եկան եւ ասեցին ինչպես կարող է 0 լինել, եթե մենք մեր ընտանիքով քվեարկել ենք, եւ առնվազն 10-12 ընտրական տեղամաս կա, որ 0-ի դեպքում վերահաշվարկները ցույց տվեց, որ դրանք սկսած 6-ից մինչև 56, ասենք քվե ամեն տեղ զրոացվել են, դա միայն նրանք ինչ որ հաջողվեց համատել այդ զրոների։ Հիմա այդ հարցով մենք դիմել ենք դատախազություն, չենք դիմել ընտրական կենտրոնական հանձնաժողով, որովհետև կեղծումները տեղի ունեցել հենց կենտրոնական հանձնաժողովում, այսինքն տեղամասերից թերթիկները գնացել են ճիշտ թվերով, իսկ կենտրոնականում մուտքագրվել են ինչպես ուզել են։ Եվ նման բազմաթիվ բաներ, դա կոնկրետ մեր, բայց մենք նաև գիտենք, որ քվեարկության ինչ որ տվյալներ են գրվել, օրինակ Գյումրիում շենքերի վերահասցներով, որոնք գոյություն չունեն հասցեներ, 2000-ից ավել մահացածներ են քվեարկել ընդհանրապես, այն ինչ որ բացահայտվել է, ուղղորդվել են զորամասերը քվեարկելու եւ շատ հետաքրքիր է ոչ միայն իշխող ուժի առումով, այլ նաեւ իշխող ուժի արբանյակների առումով հրահանգավորվել է որոշ զորամասերի քվեարկվել նաեւ այդ արբանյակներին քվե տալու առումով, այնպես որ բոլոր այն խախտումները, որոնք ավանդաբար այս նախորդ 30 տարիներին եղել է, դա շարունակվել է տեղի ունենալ, կատարելագործվելով, որը բնական է, Մուկուչյանն ընտեղա Ջահանգիրյանը առաջինն էր, որը այսպես ասած դարավ կեղծումների հայրը, այդ էլեկտրականության անջատումների միջոցով, բնականաբար ինքը վերադարձավ, անջատումները եւս վերադարձան։ Հայկ կարծում եմ, որ համամիտ եք պարոն Պապյանի կարծիքին։ Իհարկե, միանշանակ համամիտ եմ։ Խնդիրը նրանում է, որ փորձ է արվում ներկայացնել, իբրև թե այս մարդը ստացել է մանդատ ժողովրդական եւ այլն, մենք բոլորս հասկանում ենք, որ դա իրականությանը չի համապատասխանում, պետք չի խաբվել եւ դարձյալ տրվել շատ կազմակերպված զանգվածային ռոպագանդային, իբրև թե դե ինչ արած ժողովուրդը գնացել եւ քվեարկել է իշխող ուժի կամ ռեժիմի օգտին։ Այդպիսի բան չկա, զանգվածաբար մեր կարծիքով տեղի են ունեցել կեղծիքներ, քվեների գողություններ եւ թվերի փոփոխություններ, պատական չի նաեւ որ կիրառվել է տեխնոլոգիա, իհարկե դա արդեն Մոսկվայից թելադրված եւ ուղղորդված, կազմակերպելու վերջին օրերին Ռոբերտ Քոչարյանի հսկայական հանրահավաք, որի արդյունքում էլ մի որոշակի զանգված, որը կողմնորոշված չէր, վազել է եւ քվեարկել է Փաշինյանի օգտին, իրենց կարծիքով վախենալով, որ իբրև թե նախկիները չգան, առանց հասկանալու, որ նախկիները եւ ներկաները գործում են համատեղ։ Սա նույնպես հանգամանք է,
բայց այնուամենայնիվ իրական պատկերը քվեների եւ ձայների բոլորովին այլ է։ Ես ուզում եմ զգուշացնել նրանց, ովքեր հին, ստոր, զզվելի կեղտոտ տեխնոլոգիան են կիրառելու եւ մեզ ասելու են, դուք մի տոկոսանոց ուժ եք, 1.5 տոկոսանոց կամ 1 ու քանի տոկոսանոց ուժ եք, դա չէր ձեր պոտենցիալը։ Ես ուզում եմ ասել, որ այդ դավադիր եւ կեղտոտ, այսպես նվաստ մեղադրանքներին մենք պատասխանելու ենք, որ այս ընտրությունները մենք չենք ճանաչում, որևէ իրեն հարգող ուժ չի կարող այս ընտրությունները ճանաչել լեգիտիմ, արդար եւ անկախ եւ ազատ եւ նաեւ օրինական, հետեւաբար այն պատկերը, որը կա, ամենևին չի արտացոլում իրականությունը, իրականությունն այն է, որ գետնի վրա տեղի է ունեցել զանգվածային մանիպուլյացիա եւ ամենայն հավանականությամբ զանգվածային կեղծիքներ եւ հանցագործություններ։ Գիտեք, այնուամենայնիվ ընտրությունները տեղի ունեցան, պարոն Պապյան, հատկապես ձեզ եմ ուղղում հարցս, եւ արդեն վարչապետի պաշտոնակատարին հասցրել են շնորհավորել Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի, Ռուսաստանի Դաշնության, Եվրոմիության ղեկավարները, սա ինչ է, վկայում է, որ իսկապես մեր երկրում արդար ընտրություններ են տեղի ունեցել եւ այդպես առանձնակի խախտումներ չեն եղել։ Ես ուզում եմ հիշեցնել, որ օրինակ Միացյալ Նահանգները չեն շնորհավորել վարչապետին, Միացյալ Նահանգները շնորհավորել են հայ ժողովրդին նրա կատարած ընտրության համար եւ այդպես շատ-շատերը ժողովուրդը մեծ մասամբ ուշադրություն չի դարձնում դիվագիտական ձևակերպումներին։ Շնորհավորել հետեւյալն է. ձեր իրավունքն է, դուք եք ընտրել, դրա պատասխանատուն դուք եք, դրա լավն ու վատն էլ ձեր գլխին է գալու։ Այդպես է։ Բնական է, բա ինչ պիտի անեին, պիտի շնորհավորեին։ Այսինքն ինչ պիտի անեն, պիտի ասեն դուք գնացիք, ընտրեցիք կամ կեղծեցիք, մենք ինչ պիտի անենք, ձեր դատավորն են կամ ձեր բրկիչը։ Միջազգային հարաբերությունների մեջ դայակներ չկան։ Միջազգային հարաբերությունները կոշտ հարաբերություններ են, օգնում են նրանց, ովքեր ուզում են, որ իրենց օգնեն եւ քայլեր են ձեռնարկում, ջանքեր են գործադրում դրա համար, որպեսզի երկրներն օգնեն։ Հայաստանի Հանրապետությունը հստակորեն քայլեր չի կատարում, որպեսզի արևմուտքը իրեն օգնի։ Եվ մենք բազմաթիվ անգամներ ենք կրկնել, չի օգնի արևմուտքը Հայաստանին, Հայաստանը որևէ շանս չունի այս իրավիճակից դուրս գալու։ Ոչ միայնակ, ոչ էլ այսպես ասած իր ճակերտավոր դաշնակից Ռուսաստանի հետ։ Ինքը ավելի ու ավելի է խրվելու եւ մենք դա տեսնում ենք այս վիճակի մեջ։ Հատկապես երբ որ ռուս-թուրքական գործընկերությունը խորանում է եւ այդ գործընկերությունը խորանում է Հայաստանի Հանրապետության հաշվին։ Բնականաբար այդ շնորհավորանքները եղել են, կլինեն, կշարունակվեն, Ֆրանսիան, Միացյալ Նահանգները կփորձեն էլի ինչ որ հարցերով մեզ օգտակար լինել, բայց դա չի կազմելու այն որակը, որը հնարավորություն կտա Հայաստանին որակական փոփոխություններ կատարելու։ Հայ, գիտես ինչ, ես պիտի ասեմ, որ մեր ժողովուրդը հատկապես մեծ սպասելիքներ ունի Միացյալ Նահանգների նորընտիր նախագահից, որքանով են ռեալ այն կարծիքները, որ Բայդենը իսկապես փորձի մեր երկրի Հայաստանի համար ինչ-որ շատ այսպես արտարոց լավ գործեր իրականացնել։ Դուք ավելի քաջատեղյակ եք, ինչպես ասում են, Միացյալ Նահանգներում տիրող իրավիճակին եւ կուզենայի ձեր կարծիքը լսել։ Դուք հետաքրքիր արտահայտություն արեցիք, ասացիք սպասելիքներ ունի։ Ես կարծում եմ, որ սպասելիքներ չունի, ունի կոշտ պահանջներ, եւ դա անհեթեթ է։ Անհեթեթ է կոշտ պահանջներ ունենալը, որովհետև տեսել եք ինչպիսի մունաթով են խոսում շատ-շատերը եւ ասում են, բա ուր էր Միացյալ Նահանգները պատերազմի ժամանակ, թեև Միացյալ Նահանգները պատերազմի ժամանակ հսկայական քայլեր է արել, որպեսզի Հայաստանին օգնի եւ Հայաստանն է մերժել։ Ասում են, բա ինչի չի օգնում հիմա։ Մինչդեռ հիմա հսկայական աշխատանք է կատարվում, ըստ էության սահմանները պահպանվում են ոչ թե Ռուսաստանի կողմից, այլ Միացյալ Նահանգների կողմից դիվանագիտական ճնշման արդյունքում տեսանք, որ 15 գերի միանգամից բերվեցին եւ դա փորձեց առևանգել այդ երևույթը, դրա դափնիները փորձեց առևանգել գործող ռեժիմը, ասելով իբրև թե Աղդամի քարտեզները դրա համար է հանձնել, ականապատ դաշտերի եւ այլն։ Տեսեք, Բայդենը եւ Միացյալ Նահանգները կարող են եւ ցանկանում են, որովհետեւ դա ամերիկյան շահերին է այս պահին համապատասխանում, կատարել ամեն ինչ Հայաստանի համար, Հայաստանը պահելու ջրի երեսին,
Հայաստանը թույլ չտալու, որպեսզի սուզվի եւ որպեսզի չզոհաբերվի Ռուսաստանի կողմից Թուրքիային եւ Ադրբեջանին։ Բայց դրա համար Հայաստանում պետք է ոչ թե սպասելիքներ ունենան եւ հատկապես պահանջներ ունենան Միացյալ Նահանգներից, այլ պետք է քայլեր անեն, որպեսզի Միացյալ Նահանգները հնարավորություն ստանա այդ գործողությունները կատարելու։ Իսկ այդ քայլերը չեն կարող լինել խորհրդարան մտցնելով 3 Կրեմլից ուղղորդվող եւ նրան սպասարկող ուժերի, մեկը մյուսից վատը, մեկը մյուսից վատթար, որոնցից մեկը դավաճանական ռեժիմ, մնացածը լատենտ դավաճանների ռեժիմ, նախկին եւ գնալ եւ Միացյալ Նահանգներից պահանջել ինչ որ բաներ անել, երբ դու ամբողջությամբ մտել ես ռուսական քաղաքականության դաշտ, ինքդ քեզ զոհաբերել ես Կրեմլի շահերին եւ հաշվարկներին, որոնք ըստ էության Թուրքիայի հետ գործարքի մեջ են կայանում։ Հիմա այս համատեքստում, եթե շատ սթափ նայենք եւ շատ այսպես դառը ճշմարտություն խոսենք, այո, ինչպես պարոն Պապյանը ասաց, Միացյալ Նահանգները շարունակելու է որոշ առումներով այնուամենայնիվ խեղտվողին թույլ չտալ խեղտվել, թեև այդ խեղտվողը կծում է իրեն փրկող ձեռքը անընդհատ եւ թքում է այդ ձեռքի ուղղությամբ, բայց ամբողջությամբ հանել, չորացնել եւ տեղավորել շատ լավ մակույկում եւ տանել ափ ու տալ լավ բնակարան Միացյալ Նահանգները չի անելու, որովհետեւ չի կարող դա անել, որովհետեւ փրկվողը պայքարում է, ամեն ուժ ներդնում է եւ ամեն ջանք թափում է, որպեսզի ինքը խեղտվի, ուղակի խեղտվի։ Խեղտվողը պայքարում է խեղտվելու համար։ Եվ այս համատեքստում մենք պիտի սա հստակ հասկանանք։ Քանի որ պարոն Մարտիրոսյանը այդ խեղտվելու եւ սուզվելու մասին խոսեց, ես մի անեկդոտ հիշեցի, պատմեմ մի փոքր ավելի թեթևացնելու այս իսկապես ցավալի իրավիճակը, որին մենք ստիպված ենք անդրադառնալու խոսելով մեր ժողովրդի մասին։ Հիշում եք, մի անեկդոտ կա, մեկը նավաբեկության է ենթարկվում եւ անընդհատ Աստծուն խնդրում, ասում Աստված ինձ փրկի։ Այդ ժամանակ մի նավակ է գալի, ասում նստի տան եմ, ասում չէ, Աստված ինձ պիտի փրկի։ Երկրորդն է գալի, երրորդն է գալի, անընդհատ ասում չէ, Աստված ինձ պիտի փրկի։ Վերջը խեղդվում է, գնում է դրախտ, կանգնում է Աստծո առաջ, ասում Աստված, ես առաքինի էի, ինչու չփրկեցիր։ Աստված ասա, բայց այդ 3 նավակները, որ ուղարկեցի, ես էի ուղարկում քեզ, դու չընտրեցիր նրանց վրա բարձրանալը։ Հիմա մեր վիճակն է, այսինքն մենք անընդհատ ուզում ենք, որ մեզ արևմուտքը օգնի, արևմուտքը անընդհատ մեզ այդ նավակներն է ուղարկում, այդ հնարավորությունն է տալիս, այդ ձեռքն է մեկնում, մենք չենք ուզում այդ ձեռքը բռնենք, չենք ուզում այդ նավակը բարձրանանք, հետո վաղը ջրասույզ ենք լինելու ու մունատ գանք, եթե իհարկե դրախտ գա ու հայտնվենք ազգովի այդ դրախտում, ասենք մեզ չփրկեցին։ Որովհետև եթե մենք չենք օգտագործում բոլոր այդ հնարավորությունները, որ մեր առջև բացում են, ելնելով իրենց շահերից, սա շատ կարևոր է։ Հենց կարևոր է, որ իրենց շահերից, ոչ թե ինչ-որ բարեսրտությունից, որովհետև եթե բարեսրտությունից է, դա կարող է մեկ քայլ լինել եւ մեկ անգամ։ Եթե իրենց շահերից է, սա տևական եւ շարունակական։ Բայց անգամ իրենց շահերի պարագային մենք պիտի համագործակցենք եւ ջանքեր գործադրենք։ Ցավոք դա մենք չենք անում։ Ես ուզում եմ հավելել մի փոքրիկ բան, եթե թույլ կտաք, պարոն Ղուշյան։ Կա այստեղ նաև երկրորդ բավական մեծ վտանգը, որ շատերը չեն հասկանում, թե ինչպես է աշխատում արևմտյան քաղաքականությունը, հատկապես արտաքին քաղաքականությունը։ Կա այսպիսի մի չգրված օրենք, դոգմա եւ կանոն, որ երբ չի ստացվում քեզ դաշնակցել մեկի հետ, որի հետ դու կցանկանայիր դաշնակցել, ընդդեմ քո հակառակորդի, դու ստիպված ես արդեն գնալ եւ իրավիճակը վերահսկելու եւ հակառակորդիդ զսպելու համար սկսել մերձեցում կամ որոշակի քայլեր անել հակառակորդիդ հանդեպ, որպեսզի նրան կարողանա սպահել վերահսկելիության դաշտում։ Տվյալ պարագայում, եթե դա պրոյեկտենք այս իրավիճակի վրա, այս տարածաշրջանում, Հայաստանը Միացյալ Նահանգներին եւ Արևմուտքին անչափ պետք է անսասան, կայուն եւ բավականաչափ ուժեղ այն պատճառով, որ ցանկանում են զսպել էքսպանսիոնիստ, այսինքն տարածվող, ագրեսիվ Թուրքիային, որը արդեն դարձել է հստակ սպառնալիք Միացյալ Նահանգների եւ Եվրոպայի շահերի համար։ Դրա համար է Հայաստանը այսօր այս պահին անհրաժեշտ արևմուտքին, եթե չխոսենք նաեւ զուտ տնտեսական քաղաքական առումով, այսպես կոչված հյուսիս-հարավ ճանապարհի կամ միջանցքի մասին։ Բայց եթե Հայաստանը շարունակում է իրեն պահել այնպես, ինչպես պահում է, ընտրում է այնպես, ինչպես ընտրում է, եւ շարունակում է մերձենալ ռուս-թուրքական ճամբարի հետ ինքնազոհելով, ապա արևմուտքը բնականաբար կա լուրջ
հնարավորություն եւ վտանգ, որ ստիպված տեսնելով որ Հայաստանը չի ուզում փրկվել, գնալու է եւ սկսելու է Թուրքիայի հետ որոշակի մերձեցման կամ վերամերձեցման գործընթաց, որպեսզի Թուրքիային եւ Ադրբեջանին պահի վերահսկողության տակ։ Եվ հենց այդ նույն սկզբունքով է, որ արևմուտքում շատերը դեմ են անգամ Թուրքիայի ինքնակամ ՆԱՏՕ-ից դուրս գալու հեռանկարի հնարավորությանը, որովհետև համարում են եւ դա ինձ ասել են հենց այնտեղ արևմուտքում բավական լուրջ մարդիկ եւ դա համարում են այն միակ մեխանիզմներից մեկը, որով Թուրքիային կարելի է զսպել, պահելով նրան ՆԱՏՕ-ի մեջ, որովհետև ասում են, որ եթե Թուրքիան դուրս գա եւ արդեն դառնա բացահայտ թշնամի ու բացահայտորեն միավորվի, այդ թվում նաեւ ռազմականորեն իր միավորումը Ռուսաստանի հետ տեղի ունենա, դաշինքի տեսքով, բացահայտ դաշինքի տեսքով եւ ամբողջականորեն ինտեգրված համակարգերով, ապա դա առավել մեծ սպառնալիք կլինի արևմուտքի համար։ Դրա համար ՆԱՏՕ-ի շրջանակներում մնալը Թուրքիայի ձեռնտու է արևմուտքին նրան վերահսկելու եւ մի կերպ զսպելու առումով։ Նույն համատեքստում Եթե այսպես գնա, ապա մենք կկորցնենք այդ հնարավորությունը եւ հետո կսկսենք ավելի մունատ գալ արևմուտքի վրա, թե ինչու է արևմուտքը որոշակի քայլեր անում Թուրքիայի եւ Ադրբեջանի նկատմամբ։ Անելու է դա, եթե այսպես շարունակվի, սեփական շահերից ելնելով, ստիպված, որովհետեւ մենք մերժել ենք այդ օգնությունը եւ որովհետեւ Թուրքիային զսպելու միակ տարբերակը կմնա դա։ Մենք պիտի առավել խելացի լինենք, քան կանք եւ պիտի հասկանանք բոլոր ռիսկերն ու վտանգները։ Գիտեք, պարոնեք, շատ է խոսում նաև Արցախում վերջին շրջաններով իրավիճակի մասին, մանավանդ որ վերջերս տեղի ունեցած խոշոր հանրահավաքի ժամանակ Արցախի նախագահ փորձեց բոլորին ապացուցել, որ ինքը երբեք դավաճան չի եղել, որ ինքը մինչև վերջ պայքարել է հանուն Արցախի, այլ արդյունքում մենք տեսանք, թե ինչպես կորցրեցինք Արցախի զգալի մասը։ Ինչ է կարծում, ինչպիսի զարգացումներ կարող են մեզ սպասել առաջիկայում կապված Արցախի խնդրի հետ։ Գիտեք, այն ինչ որ տեղի է ունենում Արցախում, ես կբնութագրեի տեղական կարևորության խաղերը, որովհետև ըստ էության արդեն Արցախը ինչ պիտի աներ, կորցրել է բոլոր հնարավորությունները։ Արցախ որպես այդպիսին չկա։ Եկեք իրատես լինենք, պարզապես Արայիկ Հարությունյանը, որը իսկապես եղել է Արցախի այս ողբերգության մեղավորներից մեկը, բոլորը գիտեն, թե ինչ թալան է եղել այնտեղ եւ դրա մասնակիցներից մեկը ինքն է եղել, բայց այսօր ոչ մի տարբերություն չկա, Արայիկ Հարությունյանը կլինի, թե նա հրաժարական կտա, նրա փոխարեն արդյոք կընտրվի նորը, թե ոչ, իհարկե չի ընտրվի։ Ակնհայտ է, չէ, որ եթե հրաժարական է տալու, այնտեղ ով է գլխավորը, գեներալ գուբերնատոր Մուրադովը։ Նա թույլ չի տալու որևէ ընտրություն, որևէ բան առավել եւս Արցախի նախագահն ասի տեղական ընտրություն թույլ չեն տալու։ Նրանք բոլորը Արցախաբնակ հայերը ունեն, եթե ոչ ռազմագերի, ապա պատանդի կարգավիճակ։ Նրանք ունեն, այսինքն այնտեղ վիճակը այսպես ժամանակավոր կայուն ծանր է։ Այն էլ ժամանակավոր, որտեղ ավելի վատ, որովհետև նույն Արայիկ Հարությունյանը, երբ որ ինքը հնարավորություններ Երևանում անցյալ տարի դեկտեմբերին հանդիպելու եռանախագահության Ֆրանսիայի եւ Միացյալ Նահանգների անդամներին, որոնք եկան Երևան, մերժեց հանդիպելու, այսինքն ինքը դադարեցրեց Արցախը գործոն լինելուց, ինչ այն պատճառով, որ չկար Ռուսաստանի ներկայացուցիչը։ Հիմա դա բացահայտ դավաճանական քայլ է, դրանից հետո ինչ ասենք, հա դավաճան է, հա բայց եթե ինքը ասենք նույն ձևի հրաժարական է տալի գնում, ինչ է փոխվում դրանից, այսինքն սա է հարցը։ Արցախի հարցը ցավոք սրտի անգամ Հայաստանի հետ չեն քննարկում։ Տեսեք, Պուտինը զանգում է Ալիևի հետ է խոսում, ոչ միայն Արցախի հարցով, անգամ Զանգեզուրի միջանցքի հարցը քննարկում են Պուտին-Էրդողան, անգամ Հայաստանին բանի տեղ չեն դնում։ Մենք այսօր մեր սուվերենության նվազագույն աստիճանի վրա ենք։ Այսօր միակ մեր հնարավորությունը ասել եւ ասում եմ, որ Արևմուտքի հետ հնարավորինս սերտ ընդգրկուն հարաբերությունների մեջ է, եթե հնարավոր լինի դաշնակցային հարաբերությունների մեջ, որտեղ իրենք շահագրգռված են Հայաստանի սուվերենության պահպանման, որտեղ դա հակակշիռ է ռուս-թուրքական տանդեմին։ Բայց ցավոք սրտի մենք տեսանք, մեր ժողովուրդը գնաց քվեարկեց բոլոր խախտումներով հանդերձ Հայաստանի պետականության կործանման օգտին, դե հիմա եթե քվեարկել է, ուրեմն էլ պիտի ստանա, ինչ ենք ուզում։
Կա հին խոսք ասում է, երբ որ Աստված ուզում է պատժել մի ժողովրդի առաջերքին, զրկում է խելքից։ Հիմա մենք այս վիճակի մեջ ենք հայտնվել։ Ես ասելիք չունեմ, ես պարզապես ուզում եմ հասկանամ ոնց ստացվեց, որ մեր ժողովուրդը, որը ինչ ասեմ, դարերի իմաստության ժողովուրդը եկավ հասավ այս վիճակին եւ ինչ որ քաղցր խոսքերի կարող է տարվի այդ խոսքերով եւ ամենաականհայտ ճշմարտությունները սեփական աշկերով չտենա եւ չըմբռնի։ Պարոն Մարտիրոսյանի շոբանք ավելացնեք։ Ես ուզում եմ հավելել, որ ապշեցուցիչ է նաև մեկ այլ բան, ես խոսում եմ վերջին օրերին հետընտրական բավական զարգացած մարդկանց հետ, մակարդակ ունեցող մարդկանց հետ, որոնց հարցնում եմ եւ ասում են, որ գնացել քվեարկել են Քոչարյանի օգտին։ Հարցում եմ ինչու, ասում են, որպեսզի այս դավաճանին ռադ անենք, որպեսզի հանենք։ Եվ այստեղ ապշեցուցիչ մի բան է առաջ գալիս, ես ունեմ բավական մտերիմ մարդիկ, որոնք ինձ փորձում են բացատրել, որ այնուամենայնիվ պատերազմի հետևում կանգնած էր արևմուտքը եւ այլն եւ այլն։ Այս հիմարաբանությունները վախեցնող աստիճանի են, եթե մեր ինտելիգենցիան, եթե մեր մտավորականությունը, եթե մեր մտածող զանգվածը եւ առավել կրթված հատվածը կարծում են, որ Քոչարյանը եւ Նիկոլ Փաշինյանը չեն սպասարկում նույն ռուս-թուրքական օրակարգերը, Փաշինյանը ըստ մեր վերլուծությունների ուղղակիորեն սպասարկում է թուրքական օրակարգ եւ ուղղակիորեն սպասարկում է միաժամանակ ռուսական օրակարգ, իսկ Ռոբերտ Քոչարյանը ուղղակիորեն սպասարկում է ռուսական օրակարգ, որը դարձյալ նշանակում է սպասարկել ուղղակի արդեն միջնորդավորված նաեւ թուրքական օրակարգ։ Եթե մարդիկ սա չեն հասկանում, ապշեցուցիչ է։ Այսինքն Փաշինյանին մեկ այլ Փաշինյանով փոխարինելը շատերը համարում են խնդիրի լուծում։ Եվ մարդիկ անկարող են տեսնել առավել բարձր, առավել վերևից արկա իրավիճակը եւ հասկանալ, որ ընտրությունը այդ երկուսի, այդ 2-3 ուժերի միջև չէ, նախկինների ու ներկաների միջև չէ, մարդիկ անկարող են ընդունել ինքնախապեյությամբ, որպեսզի հանկարծ չհիասթափվեն, որպեսզի հանկարծ իրենց հավատացածը երկար տարիներ կամ տասնամյակներ չփշրվի եւ չընկնի ջուրը, շարունակում են հավատալ, թե Ռուսաստանը այս ամենի հետ կապ չունի, Ռուսաստանը կանգնեցրեց պատերազմը, ուտում են այդ ռոպագանդայի, այդ կեղծ, այդ հիմար թեզերի քաղցր թույնը եւ շարունակում են հավատալ, թե օրինակ Քոչարյանը ուժեղ լիդեր է, կարող է նա գալ փրկել եւ այլն, առանց հասկանալու, որ վերջն արդյունքը երկուսի էլ լիովին նույնն է լինելու։ Եվ սա ուղղակի պարոն Պապյանի ասացի շարունակություն որպես մենք կամ խելքի կգանք, կամ մենք չենք լինի, այստեղ այլ բան չկա։ Եվ ուզում եմ նրանց, ովքեր ասում են անընդհատ 21-րդ դարում, ինչպես չենք լինի, ինչպես կկորցնենք պետություն։ Այո, 21-րդ դարում էլ են պետություններ կորում եւ կորելու, 22-րդ դարում էլ է դա տեղի ունենալու, 23-րդ դարում եւ 50-րդ դարում էլ, եթե այդ ժամանակ մարդկություն լինի։ Այսինքն, այս գործընթացները այդ պրիմիտիվ աշխարհը չճանաչողների մտածողության արդյունք են, որ ՄԱԿ-ի անդամ է չի կարող լինել, Երևանը չեն կարող գրավել, որովհետև ճանաչված պետության մայրաքաղաք է, շատ պրիմիտիվ հիմար բաներ են։ Պիտի սթափվենք, հասկանանք, որ ամեն ինչ էլ հնարավոր է, 21-րդ դարում ցեղասպանություն է եղել, Իրաքում եզիդիների ցեղասպանությունը, պետություններ են քանդվել, պետություններ են գրավել ահաբեկչական կազմակերպությունները, հետո իհարկե ջախջախվել են, բայց նորից մենք տեսնում ենք այդ նույն process-ները այսօր հենց այս օրերին բառացիորեն տեղի են ունենում Աֆղանստանում ամերիկյան զորքերի հեռանալուց հետո, այնպես որ պիտի սթափվենք եւ հասկանանք, որ մենք ապրում ենք ամենավտանգավոր տարածաշրջանում աշխարհում, ունենք աշխարհում ամենավտանգավոր թշնամին, որևէ այլ պետություն այսպիսի վտանգավոր թշնամի չունի, որը ցեղասպան մոտեցումներ ունի, որի ազգային եւ պետական գաղափարախոսության առանցքը անverջ ընդլայնվելը եւ հարևաններին կլանելը եւ մեջտեղից հանելն է, եւ եթե մենք մեզ թափ չենք տալիս, ապա մենք գնում ենք դեպի լիակատար կործանում անվերապահորեն։ Պարոնեք, շնորհակալություն այսօրվա մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Ես հույս ունեմ, որ երբ Մոսկվայից վերջապես ապակինված կվերադառնամ Երևան, մենք արդեն Բաց TV-ի տաղավարում միասին կշարունակենք մեր այսօրվա երկխոսությունը եւ ամենակարևորը կարծում եմ, որ շատերը ճիշտ հետևություններ կարող են անել մեր այսօրվա զրույցից։ Շնորհակալ եմ ձեզանից։ Եղեք առողջ։ Խնդրեմ ձեզ էլ մենք առողջություն ենք մաղթում եւ արագ ապակինում։ Շնորհակալություն, առողջություն ձեզ։
Շենի բարեկամներ, այսօր մենք Բաց TV-ի տաղավարում հյուրընկալել ենք քաղաքագետներ Արապապյանին եւ Այգ Մարտիրոսյանին։ Մնացեք Բաց TV-ի հետ։ Ցտեսություն։